սուբվենցիոն ծրագրերին գումար հատկացնելու մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Քրիստինե Ղալիչյան, համեցեք տիկին Ղալիչյան։ Շնորհակալություն մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության համայնքների ենթակառուցվածքների զարգացման ուղղված սուբվենցիոն ծրագրերը 2025 թվականի պետական բյուջեից համաֆինանսավորման նպատակով մարզպետերի աշխատակազմերին 1 միլիարդ 708 միլիոն դրամ հատկացնելու վերաբերյալ որոշման նախագիծը։ Նախագծով առաջարկվում է համաֆինանսավորել 12 համայնքներից թվով 15 սուբվենցիոն ծրագրեր։ Թույլ տվեք նաև ներկայացնել սուբվենցիոն ծրագրերի բաշխվածությունը ըստ մարզերի։ Այսպիսով Արարատի մարզի 2 ծրագրի համար նախատեսվում է շուրջ 234 միլիոն դրամ հատկացնել, Արմավիրի մարզի 3 ծրագրի մասով հատկացումը 246 միլիոն դրամ է, Գեղարքունիքի մարզի 2 ծրագրի մասով 168 միլիոն դրամ հատկացում է նախատեսում, Կոտայքի մարզի 3 ծրագրին ենք ֆինանսավորում 191 միլիոն դրամի չափով, Սյունիքի մարզի 4 ծրագրի համար նախատեսվում է 715 միլիոն դրամ, Վայոց-Ձորի մարզի 1 ծրագիր ունենք ֆինանսավորման ենթակա այս փաթեթով 152 միլիոն դրամ։ Մեծարգո վարչապետ, թույլ տվեք նշել, որ սույն որոշման հաստատմամբ ըստ էության կունենանք 2025 թվականի պետական բյուջեից 18 միլիարդ 76 միլիոն դրամի համաֆինանսավորված սուբվենցիոն ծրագրեր։ Շնորհակալ եմ տիկին Ղալիչյան, հարգելի գործընկերներ, ներկայացնեմ կոնկրետ ծրագրերը, որոնց ֆինանսավորում ենք այս փաթեթով։ Արարատի մարզի Արարատ համայնքի Արարատ բնակավայրի ճանապարհների վերանորոգման առաջին փուլը կատարված է աշխատանքների 95%-ը, խոսքը 660 մետր երկարությամբ ճանապարհի մասին է։ Վեդի համայնքի Վեդի եւ Լուսարատ բնակավայրերի բազմաբնակարան բնակելի շենքերի տանիքների նորոգում կատարված է աշխատանքների 75%-ը, խոսքը 10 բազմաբնակարան շենքերի 3893 քառակուսի մետր մակերեսով տանիքների մասին է, 180 տնային տնտեսություն է շահառու այս ծրագրին։ Արմավիրի մարզում Արմավիր բնակավայրի թիվ 2 մսուր մանկապարտեզի գույքի եւ սարքավորումների ձեռքբերում ավարտված է ծրագիրը, այսինքն իրականացված է եւ հաստատությունը նախատեսված է 70 սանի համար։ Վաղարշապատ համայնքի Էջմիածին բնակավայրի Մանուկյան առաջին թաղամասի 3 փողոցների հիմնանորոգում, Տերյան, Սուրբ Խորենացի փողոցների եւ Չարենց թաղամասի բազմաբնակարան բնակելի շենքերի բակային ճանապարհների հիմնանորոգում ասֆալտապատմամբ։ Աշխատանքները ավարտված են, խոսքը 65 կիլոմետր ճանապարհի մասին է։ Արաքս համայնքի ապագա բնակավայրի 15-րդ փողոցի ասֆալտապատում, որը ավարտված է 496 մետր երկարությամբ ճանապարհի մասին է։ Գեղարքունիքի մարզի Մարտունի համայնքի Արծվանից Ծովինար, Ձոլաքար, Աստղաձոր, Վաղաշեն, Գեխովիդ եւ Գետաշեն ներքին Գետաշեն բնակավայրերում գազամատակարարման համակարգի կառուցում։ Աշխատանքները ավարտվել են, կառուցվել է 5 կիլոմետր գազատար 340 տնային տնտեսությունների համար։ Գավառ համայնքի Գավառ բնակավայրում շատրվանային համակարգի տեղադրում, որը ավարտված է, որը մենք դեռևս մենակ փորձարկումն է արվել, չի գործարկվում, պարոն Սարգսյան, այսինքն ամենօրյա չի աշխատել դեռ։ Ոչ, պարոն վարչապետ, փորձարկումն են կարել, Գառնանը նոր այսինքն հիմա եղանակային պայմաններին այդքան էլ հարմար չի, Գառնանը կգանք մենք է կտեսնենք ոնց է աշխատում, որտեվ շատ ենք լսել այդ շատրվանի մասին, ասում մի անգամ տեսնելը 1000 անգամ լսելուց լավ է։ Կոտայքի մարզում Գառնի համայնքի Գառնի բնակավայրի Մարտիրոսյան, Շիրակացի, Չարենց, Գրիբայեդով, Բաղրամյան փողոցների եւ Գերեզմանատուն տանող ճանապարհի ասֆալտապատում, որը ավարտված է, խոսքը 2.5 կիլոմետր ճանապարհի մասին է։ Գառնի համայնքի Գառնի, Գողթ, Գեղադիր եւ Հացավան բնակավայրերի ճանապարհների ասֆալտապատում, որը ավարտված է, խոսքը 3.5 կիլոմետր ճանապարհների մասին է։ Նայերի համայնքի Եղվարդ բնակավայրի ջրահեռացման համակարգի կառուցում, կատարված է աշխատանքների 85%-ը, կառուցվել է 1.6 կիլոմետր ջրատար խողովակաշար, շահառուները 500 տնային տնտեսություն։ Սյունիքի մարզում Կապան համայնքի Արծվանիկ բնակավայրի ճանապարհների ասֆալտապատում, ավարտված են աշխատանքները եւ
Այս ծրագրով խոսքը 1.5 կիլոմետր ճանապարհի մասին է։ Կապան բնակավայրի համայնքապետարանի մասնաշենքի ուժեղացում, վերակառուցում եւ նոր մասնաշենքի կառուցում։ Կատարված է աշխատանքների 95%-ը, բարեկարգվել է 3574 քառակուսի մետր մակերեսով տարածք։ Կապան բնակավայրի թիվ 2 մանկապարտեզի շենքի հիմնանորոգում եւ տարածքի բարեկարգում։ Աշխատանքները ավարտված են, մանկապարտեզը նախատեսված է 140 սանի համար։ Քաջարան համայնքի Քաջարան բնակավայրի Բակունցի 5, Բակունցի 9, Խանջան 12, Դեռնագործներ 19 բազմաբնակարան շենքերի ընդհանուր բաժնային սեփականության գույքի նորոգում էներգախնայող միջոցառումների կիրառմամբ։ Կատարված է աշխատանքների 90%-ը, նորոգվել են 4 բազմաբնակարան շենքերի 4924 քառակուսի մետր մակերեսով տանիքները, շահառուները 136 տնային տնտեսություն։ Եվ Վայոց ձորի Արենի համայնքի Ելփին բնակավայրում մանկապարտեզի շենքի կառուցում, որը ավարտված է եւ նախատեսված է 60 սանի համար։ Հարգելի գործընկերներ, չզեկուցվող հարցով մենք նաեւ ընդունեցինք շինարարության, նորոգման եւ նախագծման հետ կապված աշխատանքներ, ուզում եմ նաեւ այդ ցանկը ներկայացնել, թե ինչ տրանսպորտային օբյեկտների մասին է։ Առաջինը ավտոճանապարհների հիմնանորոգում, վերակառուցում, կառուցում։ Վերին Պտղնու Կոտայքի մարզի հանգույցից Բալահովիդ եւ Աբովյան տանող ավտոճանապարհի 5.2 կիլոմետր հատվածի հիմնանորոգում։ Ավարտը նախատեսված է 2026 թվականին, հիմա փաստացի մեկնարկել են։ Գեղարքունիքի մարզից Այգուտից Աղբերք տանող ավտոճանապարհի սողանքային տեղամասերում անցանելիության ապահովման միջոցառումների իրականացում։ Կրկին այս տարի մեկնարկել են, ավարտը նախատեսված է հաջորդ տարի։ Հաջորդը Արագածոտնի մարզում Մուղնի եւ Օհանավան գյուղեր տանող ավտոճանապարհի 5.3 կիլոմետր երկարությամբ հատվածի հիմնանորոգում։ Ավարտը նախատեսված է 2026 թվականին։ Այս ուրիշ ճանապարհի մասին է Տիկին Ղալեչյան, թե հիմնական մայրուղու մասին է խոսքը, որտեղ հիմնական մայրուղին ոնց որ թե հիմնականում արված է, այնտեղ կարող է կահավորման աշխատանքներ։ Հիմնական ճանապարհի այս հատվածում բաց ունեինք, այսինքն չարված մաս ունեինք, հենց այդ ճանապարհն ենք հիմնանորոգում, պարոն վարչապետ։ Շատ լավ։ Գեղարքունիքի մարզի Մարտունի համայնքի Մարտունի բնակավայրի Երևանյան եւ Միասնիկյան փողոցների ասֆալտապատում կրկին ավարտը նախատեսված է 2026 թվականին, արդեն նախապատրաստական աշխատանքները սկսվել են։ Կոտայքի մարզում Քանաքեռավանից մինչև Կորեայի ձոր տանող ճանապարհի 1 կիլոմետր երկարությամբ հատվածի հիմնանորոգում այս տարի է նախատեսում ավարտվել։ Վայոց ձորի մարզի Զառիթափ, Գոմք եւ Կապույտ բնակավայրերը միմյանց հետ միացնող ավտոճանապարհի 8 կիլոմետր երկարությամբ հատվածի հիմնանորոգում ավարտը կրկին նախատեսված է 2026 թվականին եւ աշխատանքները փաստացի մեկնարկել են։ Սյունիքի մարզի Վաղատին տանող ավտոճանապարհի 1.5 կիլոմետր երկարությամբ հատվածի հիմնանորոգում կրկին նախատեսված է 2025 թվականին։ Հարգելի գործընկերներ, սա գուցե մյուսների մեջ էլ կար, բայց ես այս մեկը անձամբ տենց գիտեմ, սա այն ճանապարհն է, որը կառուցվում է դպրոցի համատեքստում, այսինքն քանի որ Վաղատինի դպրոցը բացվել է, մենք գնացել ենք, բացումը արել ենք եւ այդտեղ նախատեսվում է, որ կրթահամալիր պետք է ունենանք եւ հիմա նաեւ ճանապարհը գյուղ տանող ճանապարհը հիմնանորոգվում է, դրանից առաջ հիմնանորոգվել էր գյուղի մերձակա ճանապարհը Նորավան Լծեն հատվածն է եւ շատ գեղեցիկ բնաշխարհով է անցնում եւ Որոտնավանքն է նաեւ այդ ճանապարհի վրա գտնվում, բայց այս ճանապարհը կոնկրետ հիմա դեպի դպրոց տանող ճանապարհի վերջին հատվածն է, որը հաջորդ տարի կավարտենք։ Որոտան խոտ ավտոճանապարհի վերակառուցում, որը նախատեսված է 2025 թվականին։ Այս ճանապարհն էլ շատ բարդ մի ճանապարհ է, որի վրա մենք արդեն
5 տարի, 4 տարի, 5 տարի չարչարվում ենք, որովհետև այնտեղ որոշակի սողանքային երևույթներ կային, անդադ ջրեր էին արտահոսում եւ այլն եւ այդպես շարունակ եւ Որոտան գյուղը հիմա ըստ էության նորմալ ճանապարհ ունի։ Ուզում եմ հիշեցնել, որ 2020 թվականի իրադարձություններից հետո Որոտան գյուղը որոշակի լոգիստիկ խնդիրների առաջ էր կանգնել եւ հիմա ըստ էության այս հարցը լուծվում է եւ ասֆալտապատումը սկսել ենք Տիկին Ղալեչյան, թե դեռ չի։ Պարոն վարչապետ, ավարտել ենք ասֆալտապատումը, Ավարտել ըստ ենք, էության մենք որտեվ ես որ գնացել էի դեռ գրունտային վիճակ էր։ ավարտել ենք արդեն կահավորման աշխատանքների վերջի փուլին ենք հասել, ըստ էության այս հատկացումով եւ շինական աշխատանքների վերջնական աշխատանքներ կատարելով ավարտում ենք օբյեկտը եւ կներկայացնենք շահագործման արդեն։